այսօր լրանում է Երևանի պետական համալսարանի մանկավարժության և կրթության զարգացման կենտրոնի մանկավարժության ամբիոնի հարյուրամյակը։ Իսկ դա նշանակում է գիտակրթական արդյունավետ գործունեության երկար ու ձիգ ճանապարհ, ձեռքբերումներ և հաջողություններ, ստեղծագործ աշխատանք, մեծ նվիրում, երիտասարդ սերունդ կրթելու և որակյալ կադրեր պատրաստելու մեծ առաքելություն։ Մանկավարժության ամբիոնը իր գիտակրթական գործունեության ընթացքում իր առջև դրել է մի մեծ նպատակ։ Այն է՝ պահպանել մեր ավագ գործընկերների ստեղծած արժեքները և զարգացնել ու մի նոր որակի հասցնել մանկավարժության ամբիոնի գիտակրթական աշխատանքները, նպաստելով նրա վարկանիշի բարձրացմանը և մանկավարժության գիտության զարգացմանը Հայաստանում։ Ես ուզում եմ կարող եմ այսօր մեծ հպարտությամբ ասել, որ մեր ամբիոնը հավատարիմ է մնացել իր մեծ առաքելությանը, մեր երկրի, մեր ժողովրդի համար կրտել արժանի երիտասարդ սերունդ և իր մեծ ներդումը բերել մանկավարժության գիտության զարգացման գործին։ Այսօր ես մեծ հպարտությամբ և գոհունակությամբ կարող եմ ասել, որ մանկավարժության ամբիոնի պրոֆեսորատասախոսական կազմը հավատարիմ է մնացել իր մեծ առաքելությանը։ Այն է մեր ժողովրդի, մեր երկրի համար պատրաստել արժանի երիտասարդ սերունդ և մեծ ներդրում բերել Հայաստանում մանկավարժության գիտության զարգացման գործին։ Հարգելի գործընկերներ, սիրելի ուսանողներ, այս տոնական օրը ուզում եմ սրտան շնորհավորել մեզ բոլորիս մանկավարժության ամբիոնի հարյուրամյա հոբելյանական տարեդարձի արդիվ, մաղթել մեզ բոլորիս էլ ավելի ուշ, եռանդ ու կորով Սուրբ Մեսրոտ Մաշտոցի մեկնած լույսի ջահը անմար պահելու և այն էլ ավելի բոցավարելու համար։ Շնորհավոր ծնունդդ, մանկավարժության ամբիոն։ Այսօր իրապես նշանավոր օր է համալսարանի կյանքում, ասել 100 տարի նշանակում է ասել շատ բան և չասել ոչինչ միևնույն ժամանակ։ Համալսարանը 100 և ավել տարեկան է մանկավարժության ամբիոնը, որը առաջի ամբիոններից մեկն է համալսարանի կազմում, նշում է իր հարյուրամյակը։ Եվ յուրաքանչյուր նման տոն, յուրաքանչյուր նման տոնախմբություն կարելի ասել համալսարանի կյանքում իրապես նշանակալի երևույթ է։ Էլ առավել նշանակալի, երբ որ մենք խոսում ենք մանկավարժների մասին։ Մենք բոլորս այստեղ մանկավարժներ ենք։ Մենք բոլորս մեր կյանքը նվիրել ենք երիտասարդ սերնդի դասիրակությանը, մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի ունենանք մեր հայրերին արժանի սերունդ և երկրի համար արժանի սերունդ, որովհետև Երևանի պետական համալսարանի դերը այս գործում անգնահատելի է, որովհետև յուրաքանչյուր մեր ասված խոսքը լսարանում, մեր արարքը դա ուղղակի ազդեցություն է ունենում երիտասարդների վրա, որոնց իրենց հերթին բազմապատկում են հասարակության վրա։ Կարծում եմ, որ իհարկե ամենակարևոր գործը մեր բուհական համակարգի դա կրթել նոր սերունդ, բայց իհարկե նոր մոտեցմամբ, որովհետև 20-րդ դարում կրթությունը և 21-րդ դարում կրթությունը դրանք լիովին տարբեր բաներ են, քանի որ կա արդեն, գիտենք, ինտերնետ, նոր տեխնոլոգիաներ և դրանք կամա թե ակամա ստիպում են մեզ փոփոխել մեր որոշակի և կրթական ծրագրեր և մոտեցումներ և տեխնոլոգիաներ։ Այն երկրները, որոնք կարողանան կրթել ժամանակակից ուսուցիչներ պատրաստել և ժամանակակից դասախոսական կազմը հարմարվի այդ համակարգին, նա կլինի առաջամարտիկը։ Ես կարծում եմ, որ իհարկե միանգամից ամեն ինչ տեղի չի ունենալու, որտեղ կրթական համակարգը, ինչպես գիտենք, ամբողջ աշխարհում ամենակոնսերվացված համակարգն է, այսինքն միշտ կա ռեզիստենտություն նորի, նորարարության նկատմամբ, և դա իհարկե մենակ մեր երկրում չի, այլ ամբողջ նորից եմ կրկնում աշխարհում, բայց մենք պետք է փորձենք դուրս գալ այդ, այսպես ասենք, ռեզիստենտությունից և փորձել իհարկե մի փոքր ավելի նոր մոտեցումներով դասիրակել սերունդ և իհարկե ունենալ նոր ծրագրեր։ Յուրաքանչյուր մասնագիտություն ունի իր դերն ու նշանակությունը երկրի պետության կայացման գործում, սակայն կան մասնագիտություններ, որոնց նշանակությունը առանձնահատուկ է։ Այս տեսանկյունից պետք է առանձնացնել մանկավարժների դերը, դե որովհետև դեպի պայծառ ապակա ձգտող ցանկացած պետության համար առաջնային նշանակություն ունի
ճիշտ կրթության կազմակերպումը և կրթության որակի բարձրացումը։ Իսկ այս գործում մանկավարժի դերը անկրկնելի է, որովհետև յուրաքանչյուր լավ մասնագետի պատրաստման համար առաջնային ձեռքը, առաջնային նշանակությունն է մանկավարժը, որը դպրոցից ձևավորում է անհատին։ Այս համատեքստում շատ կարևոր է նշել, որ լավ մանկավարժի դերը կայանում է ոչ միայն նրանում, որ լավ գիտելիք փոխանցի իր սանին, այլև որպես լավ մարդ ձևավորի և արժանի քաղաքացի դաստիարակի։ Երիտասարդ մասնագետների պատրաստման գործում ունեցած ավանդի համար և Երևանի պետական համալսարանի մանկավարժության անդամի 100-ամյակի կապակցությամբ Երևանի պետական համալսարանի արծաթե մեդալով պարգևատրվում են Երևանի պետական համալսարանի մանկավարժության և կրթության զարգացման կենտրոնի մանկավարժական անդամի դոցենտներ Գարուն Բաբայանը։ Հարությունյանը տեղյակ չէ սիրահարությունյանը։